Գիտեք ինչն է հետաքրքիր, սիրելի հայրենակիցներ ջան, կմնան, կմնան, կասեն՝ միջազգային հանրությունը ծիծաղում է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի վրա։ Լուրջ եք ասում։ Միջազգային հանրությունը, աշխարհի հզոր ղեկավարներ այսօր Նիկոլ Փաշինյանին անվանում են հզոր ղեկավար, խելացի մարդ։ Բոլորը խոսացին այս թեմայի շուրջ, ժողովուրդ ջան, ասի ես էլ էլի մի փոքրիկ կարծիք ասեմ։ Միջազգային հանրությունը ձեր ասածներն ա ծաղրում ու խնդում ա ձեր ասածների վրա։ Մարդը սեքսի կառավարություն ա սարքում։ Չէ, կներեք, նախարարություն, չնայած եթե նախարարությունը բացես, ոնց է չլի կառավարությունն էլ ա լրիվ տենց անելու։ Ես հասկանում եմ, որ ձեր ձևով ա, էլի ուժեղ ձև ա, էլի, այն որ մեկը խոսում եք այնտեղ անարդարությունից, այնտեղ չգիտեմ, էլի բիզնեսը հարկերից ազատում եք, թե հետո պետությունը ում Ջենիֆերով եք պահելու, ես էլ չգիտեմ։ Մեկը կոնկրետ Սարգիս Կարապետյանը ասում է՝ սեքսի նախարարություն ենք բացելու։ Բան չունեմ ասելու, ամեն մարդ մի ձև PR-վելու ա, էդ ա ձևը, դուք էլ ձեր ձևով ուզում եք նոր պետություն ստեղծել, ուժեղ բան եք մտածել, գիտեք չէ՞։ Աուշքի եք եկել, էլի լուրջ եմ ասում։ Օրինակ, տեսեք քաղաքացիական պայմանագիրը 21 թվականին խոսք տվեց, որ խաղաղություն ա եղնելու։ Հիմա խաղաղությունը արդեն եկել ա, ու լիքը հարցեր ուրիշ ձև ա գնալու։ Էն որ գիտեք խնդիրը ինչում ա, մի ես սենց մտածում եմ ինչ ասեմ, ինչ էլ ասեմ ափսոս ա, էլի իմ բառերը ափսոս ա, հավես չկա, ընդամենը մի բան կասեմ, շարունակեք այսենց ձեր ձևով, ինչքան այսենց անեք, այնքան մեր հայ ազգին օգուտ ա։ Անընդհատ ինչքան կարաք սենց խոսացեք, ապացուցում եք, որ դուք ով եք, ով ա հայ ազգը ու ով ա ներկայիս իշխանությունը ու հետագայում էլ էս իշխանությունը լինելու ա այնքան, քանի դեռ ցանկանում ա հայոց ժողովուրդը։ Որովհետև ժողովուրդ ջան, Նիկոլ Փաշինյանը աթոռի համար չի դողում։ Այսօր էլ հայ ազգը դուրս գա փողոց, ասի դուրս արի, ինքը դուրս կգա ու կգնա ու էլ չի գա։ Ոչ թե ձեր նման էլի աթոռից բռնի ու ասի ոչ։ Եվրոպան, որ համարվում ա ազատ մտածելակերպի աշխարհամաս առհասարակ, իսկ այնտեղ տենց արտահայտություններ չեն անում, չեն խոսում, չեն մտածում, իսկ դուք արդեն լոնեք Հայաստանում մտցնում են սեքսի կառավարություն։ Բա այդ կառավարության նախագահան պարզ ա ով ա եղնելու։ Նախարարության նախագահան, այ արդեն ձեր մեջ դուք ջոգ եք, էլի ձեր ձևով ում եք դնում։ Սիրում եմ բոլորիդ, ժողովուրդ ջան, կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցենք մենք, Նիկոլ վարչապետ, մնացածն էլ դուք տենում եք էլի, ժողովուրդ ջան։ Давайте։